Էլեկտրաէներգիայի թանկացում։ 10 դրամ թանկացում մեկ գիշերվա ընթացքում։ Բաղնիքում սալիկները նորից ճաքել են։ Ձերոնց առաջ սալիկներն են, աներ զոքանչ հավաքածուն։ Պետք է գնայինք Կերամա Մարացից իտալական սալիկներ առնեինք։ Իտալականը թանկ ա։ Թանկ չի։ Թանկ ա։ Թանկ չի։ Թանկ ա։ Ասեցի թանկ չի։ Հա, էլի։ Թանկ չի։ Ու կարևորը իտալական ա։ Չէ, կարևորը թանկ չի։ Կարևորը իտալական ա։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Կերամո Մարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Ընդմիջում է, ինչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կառաքենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ահա եկավ այն օրը շատ սպասված, նոր կյանքի դռներն են տես բացված, պահպանելու հայրենիքի անդորրը մեկնում ենք ծառայության, առջևում սարեր ու ճանապարհ, առջևում 2 տարի դժվար, թող ուրախ պահերն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար, զինվորներ ենք մենք, քայլում ենք վստահ ու չենք նահանջում, չէ որ հայրենիքը մեր, մեզնով է հպարտ, մեզնով է կանգուն, զինվորներ ենք մենք, տոկուն ենք հոգով, գործով ենք արդար, չէ որ հայրենիքը մեր, մեզնով է ծաղկուն, մեզնով է անպարտ։ Վարդանյան, ենք աս քեզ աման գալիս։ Կարաս բացատրես հասկանամ։ Մինասին ծեծող տղեկին եմ բերել, պարոն գնդապետ։ Ոյ, ոնց եմ քեզ խմելու։ Լավ, սպասի։ Գնամ ջղայնանամ գամ նոր խմեմ։ Կամշոյա! Մեր շատ սիրելի զինվորին շնորհակալություն եմ հայտնում։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Մելիքսեթյանը ասեց, եկեք հակագազ ստանալու։ Քաջի, գնա, մենք չենք ուզում մեր դեմքերը քողարկենք։ Թե այդ մեղուն որտեղից եկավ կծեծե Մելոք ջան։ Ա, քեզի ծանոթ մեղուներից կեղնի, կռակազիլի մեկը։ Բայց Մելոք ջան, այդ մեղուն հեչ։ Եկել ենք քեզ մի հատ շատ, շատ, շատ լաւ բան ասենք, ջիգեր ջան։ Ինչ է սա։ Մի հատ շատ լաւ բան, Մելո ջան։ Հասկացա, ասեք ինչ է եղել։ Մելո ջան, այսօր, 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 Այսօր ձեզի պիտի սվաղեմ պատերին, հա, Գագո։ Չէ, Մելո ջան։ Դո ինչը չէ, այդ տղա դեմս կայնել եք, չեք խոսա, որ ինչ, ինչ է եղել, այսօր, այսօր, այսօր հասկացանք, ասեք ինչ է եղել։ Դե Մելո ջան, ուզում ենք սենց շոույոտ անենք, էլի դրա համար, ջիգեր ջան։ Գագո։ Մի շոույոտ երկուսի դե պատերին կուտամ։ Բան եղե խոսացեք, արա։ Ինչ շոու, դավայ սա։ Դե, Մելո ջան, այնպես գոռացիր էլ ինչ շոու, էլ ոնց ասենք։ Դասանք դավադիտ են, դավադիտ եք եղել այդ տղա ձեր հոգնած կյանքից։ Խոսա, արա, բան է եղել, խոսացո։ Ասա, ապեր։ Չէ, դու ասա, ես տրամադրություն չունեմ։ Ապեր, իմ տրամադրությունն էլ ընկավ, ես էլ չեմ կարող ասեմ։ Ես մի ձևի տրամադրվել էի, բայց հիմա էլ չեմ կարող ասեմ։ Ձեռք առ ինձ, ասում։ Ձեռք առնի՞ք այդ տղա։ Ձեռք առնի՞ք արա։ Ձեռք առնի՞ք այդ տղա, խոսա։ Սատ կցնեմ գա այդ տղա։ Մելո ջան, այսօր Սուսիկի ծնունդն ա։ Այ ես ձեզի մարդ սովի արա։ Աստա դե, հա։ Ահա Մելո ջան, ինքն ա ասել, ապեր։ Չէ, պալուսախառը լավ բանում չէիք կռնա, չէ՞ սեիք։ Բա ինչ անեինք, չասեինք, Մելո ջան։ Տոդիկե իշխի թարսոր է ծնվեց, այս աչքս է ստեղ։ Ջեր կռնա էկուտ ծնվեր կոնե, իր գնվակո։ Անել հակակազ։ Հա, երեսներդ հələ չի կլպվում, բան չկա, քիչ մնաց, հեսա կկլպվի։ Պատրաստ։ Գազի։ Մելո ջան, իսկ եթե ապեր, մի հատ խմորից թզբեղ սարքենք, լաքենք, էդ նվիրես։ Մելո ջան, իսկ եթե նկարիչին ասենք վարդ նկարի, էդ նվիրես։ Ապեր, իսկ եթե անտառից մի հատ բու բռնենք, բերենք, չորացնենք, լաքենք, էդ նվիրես։ Մելո ջան, իսկ եթե պատրոնի գյուլեք հանենք, մի հատ ցեփ սարքենք, էդ նվիրես։ Իսկ եթե Դոտե ցեները դա այդտեղ ա, իա։ Ինչ է իսկ եթե, իսկ եթե հասկացանք, հետո։ Բայց լավ բան չենք ասում, Մելո ջան։ Էլե գնացեք տեսեք այսօր քաղաք ովքեր տա, փող տանք պանման բերե։ Հարց չկա։ Հարց չկա, Մելո ջան։ Մելո ջան, ասեմ ապեր սալյուտ է բերել։ Կագո, սալյուտն ինչ պիտի անես, Կագո։ Դե, տոնը էլի, սալյուտ չխփել։ Ինչ տոն, այ տղա։ Ծո, աչքս պես, այսօր Սուսիկի ծնունդն է, դուք զես տոն է, այ տղա։ Ներվերիս հետ գնա էլի։ Հա, հարց չկա։ Գնա աստից։ Այ Սուսիկ, Սուսիկ, աղջիկ ջան, ես քո ամեն ինչը թարս է, ծո։ Գազի։ Հանել հակագազերը։ Էս քիչ ելեմ։ Կարող է իբը փչացավ։ Դե չանի տակից խփի, թո դուս գա էլի։ Ես է որ չանի տակից մի հատ խփեցի, էն օրվա օրը կընկնես, այ եմիշ։ Նես քո ամենտով յումղներ ես անեմ, այ վրես։ Քաջիկ, դու ինչի չես անել հակագազդ։ Հա, վայ հանել ես։ Ինչի չի երևում։ Չէ, դե նենց ասենք, որ դուզն ասեմ, տենց առանձնապես տարբերություն չկա, էլի, հանած, չհանած։ Արա, բայց մենք էս ինչ հումոր ասեր, հումոր աստեղծ, հումոր ասած ժողովուրդ ենք, էլի, ոնց որ։ Էս ուզում ես ասես, որ ես գեշ եմ, հա? Աղջիկները իմ խոսելը գիտես ոնց էին սիրում։ Բա կսիրեն, բա ինչ պիտի անեն։ Բա կսիրեն քո դանդալոշ խոսելու ձևը, ոնց չէ։ Լոքշությունից դուրս գալու համար դու վատ տարբերակ չես, ասեմ իմանաս։ Նեղացնում ես, մխո, նեղացնում ես։ Արա լավ էլի, մեռնեմ սրտիդ, բա ես քեզ կնեղացնեմ, քաջիկ ջան, էս շոկ կրակին մարդ չի իմանամ ով ով ա, ինչ ինչ ա։ Արա ինձ թվում ա կայնած տեղս էս կհալենք, կպնենք ասֆալտին, կծորանք, կեթանք, գիտես։ Այ, արա դաժե բա խմեմ բատին կեքս հանեմ, գիտես։ Ինձ թվում ա թաթերս սենց հալվել ա, լղոզվեց, ծորացե գնացել ա, չկա թաթերս։ Է, օրինակ ես բատի կեքս որ հանում եմ, ոտերս սառում ա։ Արա պես լավ բան ասես, գիտես։ Մի քիչ կարելի ա հանել լոթափոխության էս խեղճ հայվաններին։ Հələ դավայ, գազի, գնաց։ Գազի, ասում եմ։ Ախ, էս ինչ լավ ա, էս ինչ լավ բան ա կյանքը։ Հետո ես հակագազ կհագնեմ, դուք ձեր ոտերին ազատություն կտաք։ Մեկը մեր երկրում ոտի ազատություն կա։ Էդ շատ հնուց է մնացել մեր մեջ։ Արա, էս մեկը ոնց որ սատկել ա, գիտես։ Շնչա, ձեզ էլ արա։ Ապեր ձեզնից ով էր կարում արհեստական շնչառություն տար։ Արա, էս կատակերգականը պատեհ պատեհի այցելում ա ինձ, գիտես։ Ապե դուք կարող ա զույգ ախպերներ եք։ Շատ նման եք իրար, դրա համար եմ ասում, էլի։ Գագո, գաս մի րոպե։ Համո, ապեր դու գնա, ես տենամ ինչ ասում կամ։ Գագո, կարող է էլի ուզում ես առանց ինձ գարեջուր խմես։ Չէ արա, Համո, առանց քեզ ապեր, ես კი մի կողմ չեմ անի։ Գնա տենամ ինչ ասում կամ, գնա տենամ։ Ասա ապեր։ Գագո, էդ ինչ պատմություն սարքիր գլխիս։ Ինչի ինչ ա եղել, ջիգեր ջան, հե Արշակ։ Այդ գարեջրի համար հրամանատարն էր կանչել։ Ինչ թուք ու մուր ասեց, չտվեց։ Ոչ ես ասել, որ իմն է։ Չէ, ոնց ասեի։ Դե վсё, այ ախպեր։ Էլ ինչ ես նեղվում, ջիգեր ջան։ Ոնց ինչ ես նեղվում։ Դու լիներ չէր նեղվի։ Արշակ ջան, ես ասել եմ, որ իրար հետ ենք խմելու, ուրեմն իրար հետ ենք խմելու, պերճ։ Այ ախպեր, չկա այդ գարեջուրը, գտե տարել են, սառնարանում չի, չկա։ Հա, այդ մոմենտն, հա։ Արա, ես կգտնեմ այդ տանողին, Արշակ ջան։ Դու կտենես, ես դրան ինչ կանեմ։ Դու հանկարծ չմտածես, դու գնա հանգիստ ծառայի, Արշակ ջան։ Ես հեսա տենամ Մելոն ինչ ասում, սպասում ա, էլի։ Հանգիստ ծառայ, ջիգեր ջան։ Ասիր, Համո ջան։ Հա։ Ասես, Մելո ջան։ Հա։ Մելո ջան, մենք հետաքրքրվեցինք, ապեր, իմացանք, որ առաջի վաշտից գնացող կա։ Գագո, սի Համոն սել է, երկրորդ անգամ ինչի կկրկնես։ Մելո ջան, ասեցի, կարող է ինքը լավ չի ասել դրա համար։ Ես ինչ կսեմ քեզ, ծա։ Գագո, ես մի ներվայնացած եմ։ Լավ, տնական, պլոտնի ջիգարով ներվայնացած եմ։ Մես որ էս քու ձևերը դնձի հետ հաճելի չէ։ Հասկացար։ Մես որ դեմդ նայե, որ դեդ քարին չառնի։ Հասկացար արա։ Արա, ինչի՞ չսպասեցիր գա իրար հետ ասենք, հը։ Այդտենց կռիսն ես, է, Համո։ Բա գայ բերանս փակ կանգնեի դեմ, հը։ Ասեիր Գագոն կգա իրար հետ կասենք, Մելո ջան։ Այդտենց ես անում, արա, որ չեմ ուզում հետ այդ գարեջուր խմեմ, այդտենց։ Հələ փորձվես էլի։ Կա որ խմենք էլ։ Հենա Արշակյան ասում ա գիշերը մտե տարել են։ Չեմ հավատում։ Դե չես հավատում, գնա իրանից հարցնի։ Դուք իրար հետ պայմանավորվել եք։ Գագո տղա, եթե այդ գարեջրից մի կում առանց ինձ խմել ես, Մելոյին գնալու եմ ասեմ։ Ուրեմն։ Երկրորդ վաշտի օրոպա շարքային Ներսիսյան։ Լսում եմ։ Մինաս քեզ են ուզում։ Ավագ սերժանտ Մինասյան։ Լսում եմ։ Լսում եմ։ Վարուժ! Ով կա այս մարտական տարածքում։ Հա։ Տղեկ, իսա կարող է մի գազ բան բաց թողնին, էլի։ Գազ։ Հա, մի կարող է տագնապ տան, այդ հակագազները հագնի։ Կսա ու արի հետ հոսալու բան կա։ Լավ։ Մակարիուս, ինչ գործ ես։ Դուխիս եմ ման գալի։ Դու դուխի երբ ես ունեցել այդ տեղը։ Այդ մազի այդ գույնը այդպես տոշնի բռնին, հա։ Չոր հեքիաթ է անի, չէ՞։ Թե չկռան մարդու մազի գույնը տոշնի բռնեն։ Չնայած մխոնք սե տեխնիկան, ծեյով քսե, էլի, տեխնիկան ամեն պես է զարգացել, գիտես ինչ էր կենե։ Բայց դե ափչա, սկզբից մենք չէինք ուզել մազը այդ կարմիր յանիր։ Կյաշ կուզեինք։ Կյաշը գիտես որն է, դեղինը։ Դեղին օրեն իշ խնդլուկ եղնի։ Հա, հետ էր մնացել պակաս։ Դե մի ինչ եղե եղել է։ Մինաս, հեսա մի 20 օրից զորացրվում ենք։ Ոչ կոշիկ ենք առել, ոչ շոր ենք առել։ Ինչ ես մտածում։ Ծա գիշես որ Վարոսը Սամոյի համար գնաց է ճղած շալվար էր առել, ես իմ իշ գույնի մայկա էր առել։ Ոչ չեմ հիշում։ Սամոնը չորենոր տեսավ, վադեցավ, գիտես։ Աշկիսը դոր համար ինքը մնաց օֆիցեր։ Ինչ է դոնք չակնիր։ Հա, բայց դու հետո առար, չէ՞, Սամոյի համար շոր։ Է, որ առա ինչ։ Հակավ գնաց, երկու օր հետո ետ եկավ։ Չէ, լուրջ, կելես քանի օր ուվալենի վեկանենք, գնանք քաղաք շոր, կոշիկ առնենք գանք։ Չէ, ես տանգիստի շորով պտի ուվալնա տեղնիմ։ Է։ Հա, այն սև գույնի թունդ սև որ կա դոնցով։ Ես էլ հավատացի։ Հավատաս, չհավատաս։ Մակար ջան, կսեմ, բաներն ենք, ես քանի օրը կդորեմ նիարի, սապ ջան, դիք շատ լուրջ կոնկրետ հարց է։ Քյաչալացնելուց պրծանք, անցանք նիհարացնելուն։ Ապ ցերոն գիտես, ինձ ինչ կա շնորհակալ կեղնի։ Խառնվել են իրար։ Գազի պահո։ Ինչ գազ։ Գազ են բաց թողելու հեսա։ Որտեղ։ Իսկական ես որտեղ։ Դե հետո կսեմ, Վարուշ ջան, չես տեսնի, զորացրվելուց կխոսանք։ Հա, գնում եք, հա։ Հա, երթանք բրձնից մեզնից։ Հա, գնացեք մի քիչ հանգստանում։ Դե, բայց աշկիս որ մենք երթանք, ստեղ գեղեցկության սարապած է, գիտես։ Վարուժը կբացի։ Անունն է կտնե Վարուժի մոտ։ Կամ գեղեցկացեք ու ազատվեք մանրեներից հենց այստեղ։ Կամ էդ ուր կերտաս դու այդ տեղ այդպես առանց ցայվելու։ Հա, տենց էլ անելու եմ։ Դե դավայ, ապ ջան, լավ քեզի դրսևորի, որ խոսանք, բանյան տան քեզի։ Դե Մինաս, հիմա կանչել ես, թե հումոր անես, թե ի։ Մեղմ ասած հումոր։ Տեղեկ են էսնեն։ Չէ, վախից դուս են եկել։ Գալի։ Դե հեմիսա թող գամ։ Այդ տարականի տեղով ինչ պետք է անես։ Դե ոնց է պարապցնեմ։ Ոնց այդ գազի պանել ես հումոր արի, հա։ Է, Նա ֆիքսում է կյանքիդ կարևոր պահերը և դարձնում հասանելի քո ընկերներին։ Նա ուղղորդում է քեզ քո փնտրած վայրը և քո կապն է մտերիմներիդ հետ։ iOcean X8, քո սմարթֆոնը Rich Electronics-ում։ Ջերմ և հաճելի միջավայր, համեղ և բազմազան ուտեստներ, բարձրակարգ սպասարկում, մատչելի գներ, Գուսան ռեստորանային համալիր։ Արա տենաս այդ գազը ոնց է դուրս գալու, ուր է մտնելու, ինչ ալնելու, մարդ բան չի հասկանում։ Արա, ասում եմ, երևի վաշտերում եմ բաց թողելու, հա։ Շատ իմանամ։ Նենց յանի դու էլ գիտեիր, հա։ Հա, բա որ չգիտեի, այ կուրբան քեզ, գիտեի, բա։ Ինչի վաշտերում ինչ կա որ, տրուբա բան կա որ գազը գա հասնի։ Իմ իմանալով պտի էլի, էլի։ Օրինակ, ես որ սպեցնազում էի ծառայում, մեր մոտ հակագազի օրեր դուսը պալատկեկ էին դնում, մեջն է թունավոր գազ էին լցում։ Յա։ Մենք է հակագազերով մի կողմից մտնում, մյուս կողմից ելնում էինք։ Ա, այդ ուրիշ բան։ Արա, բայց վաշտում ոնց կարան գազ լցնեն։ Կարող է հույսները քու վրային դրեք, հաջիկ։ Հա, չնայած դու չես կարա, չէ՞, տենց սախ վաշտի մասշտաբով։ Վարժը դուռը բաց թողես հոտեր տանդեր։ Ինչ, գնամ կանչեմ։ Գնամ։ Արա, այս ինչ հոտ է սկցե։ Դու է գնա, առել է։ Նայ չխեղդվես դու։ Տղեկ, այդ գազերը շատ թունավոր են, է։ Դու արխային, դու չես թունավորվի։ Ա, ճիշտ ասում է, բեր։ Մի վախեցի։ Այդ գազից քո կոշին չի փոխվի։ Շատ լավ ասիր, է։ Տղեկ, ուրեմն շատ զգուշ պտի լինենք։ Հենց այդ թունավոր գազը բաց թողեցին, մի անգամից պտի սաղս հակագազները հագնենք։ Այդպես մեկը պտի չլինի, որ հակագազով չլինի։ Եթե չհասցրեցինք հագնենք, էլ չեմ ասում ինչ կլինի մեր հետ։ Սկսում է կանաչել։ Ու եթե հասցրեցինք շուտ բուժօգնություն ցույց տանք, կապրի։ Չէ, չէ։ Այ աղբենակ ջան, բայց տես ոնց կլինի։ Ստե բնակելի թաղամաս ա, մարդիկ բան ապրում են, տես ոնց կլինի գազ բաց թողեն, բայց դրա վերջը ինչ կլինի։ Դու շատ իմանամ, է։ Ասել են իբր քիչ քանակությամբ պիտի բաց թողեն։ Լավ, բերեք գնանք ներս, ասել են ներս ելնեք։ Ու սաղդ զգուշ կլնեք։ Դե նա ասա հենց մի էլ հագնենք, էլի հակագազերը։ Չէ, հիմա պետք չի հագնել։ Քելեք։ Տղեկ, գազի հոտ ա գալի։ Յա, արա, գազերը թողել է, շուտ արեք, հագեք հա մեր դրանք մի հատ։ Բայց չէ, տղեկ, վրոջի մի ուրիշ հոտ ա։ Գազի, գազի։ Ախ, մոնես պայծառարև։ Ինչի շուրջ ես ասել, որ գազ են բաց թողել։ Ես էլ նոր զգացի։ Ոնց նոր զգացի։ Ուժեղ գազի հոտ ա գալի։ Մինաս տուր ա։ Մինասը ննջարանում ա։ Կարեք էլ գնա կապսոկա տեսով կա։ Դուք էլ գնացեք, տեսեք Մինաս տուր ա։ Շուտ արեք։ Մինասը թունավորվել արա, բայց։ Արա, օգնեք, բռնեք հանենք դու շուտ արեք հլը։ Վարուժ ասեց, եթե դուք եք կպնեք, դուք եք կթունավորվեք։ Արա դե մի հատ, բռնեք էլի։ Մինաս, արա ինչ եք, Մինաս, արա դուրս արեք մի հատ։ Արա տուր։ Էս թռակ ծո, հա։ Էս դու էին, արա։ Այ, արչ։ Ծո Շրեք, դու ես։ Հա, բա էշն ուր ա։ Ինչ ա ստե կատարվում։ Մինաս, վիճակդ ինչ ա։ Դե Սամ ջան, այդ թունավոր գազից պես եղա։ Ա, դու թունավոր գազից երևի ուզում ես չզորացրվես, հա, մի քանի ամիս ավել ծառայես։ Սամ, դե պարամուկ կենենք, վայ, դու։ Ինչ պարապունք է։ Էս քո հերթական օյններն ա։ Խես տղերքին վախացնում։ Չեն վախեցնես, էսի կդորում տղամարդ դառնան։ Այդպես տղամարդ չեն դարձնում։ Գնա, գնա երեսդ լվա, առաջվա տեսքդ քեզ ավելի էր սազում։ Նաներ։ Ես հենց սկզբից էլ ջոգել էի, որ էսի սարքածը։ Դե ես ասեցի չէ, որ գազի հոտ չի։ Դե Վարուժը քեզ շուտ ուղարկեց, դրա համար չբացահայտվեց էլի։ Вообще ես էլ էի շուտ ջոգել, հա։ Դե սուս մնա է դու вообще։ Ինչ էլ է, չելավ քեզնից էլ է վրան, հենց իր պանիկայի մեջ ընկևր։ Բայց ամենավատը այն էր, որ ոչ մեկս չօգնեցինք Մինասին։ Հե, շատ վախեցաք։ Ոչ, չէ, չէ, այն ինչ վախենալ, ինչ բան վախենալ։ Բախի չօգնեցիք։ Դե անձամբ ես հասկացա, որ դա հումոր է, Վարուժ ջան, դրա համար չօգնեցի։ Կոնկրետ իմ չօգնելու պատճառը էդ էր։ Իսկ տղաները իրենք կասեն երևի։ Ասեն, ախո ջան, ասեն։ Լավն ա, չէ՞, Մելո ջան։ Ա, точно դու եղնես ինչ որ։ Գագո, քեզ յոր սորիշնվեր տային ինչ կենեիր։ Կուրախանայ։ Հա։ Մը դու ինչ կենեիր, կրդոս։ Ես էլ կուրախանայ, Մելո ջան։ Մելո ջան, իսկ եթե քեզ նվիրեի։ Մերս ծնեի, արա։ Բախտդ փորձել եմ, մի հատ նվիր է, տես ինչ կեղնի։ Ինչ զիբիլ է, որսի լավ պացինկա կարելի է սորով փայլն ծնել։ Կորցրա, կորցրա, դի քանի չեմ ներվայնացել, բայ։ Մելո ջան, ապեր, ինձ թվում է Սուսիկի դուրը կգա։ Նո դիգ ինչ է որ Սուսիկի դուրը կացո։ Բա էլ ինչ ենք նվիրում։ Որովհետև ծնունդն է, մինչև մի չես հասկացե։ Դե կարենք ասենք ուրիշ բան բերեին։ Կագո արդեն լեզվիդ կուտաս։ Այդ ղզիկությունը վերցրել է, գնայ չայնի մոտը սպասե, դիք չառնիմ չաստի մեջը ֆրֆրամ։ Давай, էլար։ Գնանք չայնի մոտ քեզ սպասենք։ Կագո, էլար, давай, ինչ խորսի։ Հարց չկա Մելո ջան։ Հարց չկա Մելո ջան։ Եկեք ստեղ հələ։ Շուտ։ Ես չեմ հասկանում, ինչի՞ չեք ջրում այս ծառերը։ Ես պետք է ջրեմ ձեր փոխարեն։ Սուսիկ ջան, բայց այս ծառերը ձեր չայնի ծառերն են, հո մենք չենք ջրելու։ Չհասկացա։ Ինչ անեք, թե այս չայնի մոտ է աճել։ Ձեր ծառայության մեջ է մտնում ծառեր ջրելը։ Ու հենց հիմա անցեք գործի, էդ թող ստեղ ու գնա ջուր բեր, շուտ։ Ոնց կարամ էսի թողեմ ստեղ, Սուսիկ ջան, էսի Մելոյինն ա։ Մելոյինն ա։ Հա, բա դրա համար էլ ասում եմ, մեզ հանգիստ թող, մենք գնանք, էլի։ Որ Մելոյինն ա, ինչ եք բերել ստեղ։ Դե, ոնց ասեմ, ասեմ։ Հենա ասիր պրծար, էլի։ Սուսիկ ջան, ջիգեր ջան, էս քո նվերն ա, Մելոն քո ծնունդի համար ա վերցրել։ Հեսա կգա ինքը կտա, ջիգեր ջան։ Ոնց։ Այսօր չի իմ ծնունդը։ Ոնց։ Ինչը ոնց, այ տենց։ Ինչ Մելոն չգիտի երբ ա իմ ծնունդը։ Քաշվեցինք, ամպեր։ Ինչի քաշվեցինք որ։ Դու ես ասել, որ Սուսիկի ծնունդն ա։ Սուսիկ ջան, բա այսօր ես եկա չայնի, լսեցի, որ հեռախոսով ասում ես քո ծնունդն ա։ Սրանք լրիվ շաշ են։ Ես իմ ընկերուս հետ էի խոսում, այսօր իրա ծնունդն ա։ Ու քեզ ո՞վ ա թույլ տվել լսես իմ հեռախոսազանգերը։ Ականջի պոչով եմ լսել, Սուսիկ ջան։ Սուսիկ ջան, ավելի արի մի բան անենք, իբր այսօր ա էլի քո ծնունդը։ Ոչ, իմ ծնունդը եկող շաբաթ ա։ Ահա, մի շաբաթ էս կողմ, մի շաբաթ էն կողմ, ինչ տարբերություն։ Մեծ տարբերություն։ Սուսիկ ջան, ախր որ Մելոն իմացավ մենք իրան սխալ բան ենք ասել, մեզ գիտես ինչ կանի, կմրսցնի։ Շատ լավ ա, թող մրսցնի։ Լավ էլի, Սուսիկ ջան, մի ասա էլի։ Մի հատ կորեք հա ստեղից, շուտ։ Սուսիկ ջան, հենա Մելոն էլի գալիս է, խնդրում եմ, չասես էլի։ Չասես էլի, Սուսիկ ջան։ Ջուջու դերեք։ Էլի ինչ խոսակ Սուսիկի հետ ծո։ Մելո ջան, ինքը կանչեց մեզ։ Նվերը ձեռներդ գնացել եք ծո։ Ինքը կանչեց, մենք էլ գնացինք, չգնայինք Մելո ջան։ Ասեց եկեք ծառերը ջրեք։ Ոստեղ։ Էդ ի՞նչ ա եղել աչքդ։ Դե գիտես, ես քաղցր արուն եմ, մեղուն է խածը։ Նե։ В общем, երկար բարակ լոլո ձևական բաներ չեմ սիրել, իսկ վերցրա, ծնունդը չնավոր, բարով վայելես, երջանիկ եղնիս, ու այդպես լիքը բաներ։ Մերսի, բայց այսօր չի իմ ծնունդը։ Ի։ Ինչ ըխտե։ Մի շաբաթ հետո է իմ ծնունդը։ Ի՞նչ ա, չգիտեիր։ Բա կռակացիներեսին այսօր է ծնունդդ։ Դե շփոթվել են։ Լանցեք վաչ, տեսը մի կուկամ։ Թափով։ Ոչինչ, ամեն դեպքում ապրես, հաճելի էր։ Տոսորի ի՞նչն է հաճելի, դու ստեղ շաբաթը մետոք ստանաս։ Բռնել եսի։ Բայքսեմ։ Աբա ով տեղым դիր մարդ կղրգեմ կուտաս, պես չարым չաստ մեջ ֆռամ։ Դու ես մեղավոր։ Դու ասեցիր, որ Սուսիկի ծնունդն ա։ Ես ինչ լսել եմ, էդ էլ ասել եմ, ամո։ Դե ուրեմն ուշադիր լսեիր, դե ուղեղդ կախել ա, Գագո։ Այս սուտի շուստրի։ Ամո, ինչի ես իմ հետ տենց խոսում։ Հիմա սխալվել, սխալվել եմ։ Ինչի ես ինձ գամել սյունին ու մտրակում ես, ամո։ Այդ մտրակածդ վերքերից արյուն է հոսում, ամո, բայց դու էլի մտրակում ես ինձ։ Շունչ չի մնացել, ամո։ Խեղդվում եմ, ապեր։ Երակներիս մեջ ամո կյանքը մարել է ապեր։ Բայց դու էլ ինձ մտրակում ես, խարազանում ու պախարակում ամո։ Արցունքներս ապեր, գլորվելով գալիս ընկնում են դեմդ։ Բայց դու էլ ինձ մտրակում ես։ Գագո։ Ապեր, բայց ես այդ տղեն չեմ, որ քեզ մտրակեմ անխղճորեն։ Ես քիչ ճանճեր չեմ սպանել, թևերը պոկել բաց եմ թողել։ Ես ոնց կարամ քեզ մտրակեմ, այ աղբեր։ Էս ինչ ես ասում, Գագո։ Դե մի ասա, որ ես սխալ եմ, ամո, մի ասա։ Լավ, չեմ ասի, բայց այդ գարեջուրը առանց ինձ չխմես, Գագո։ Ամո, ապեր, կլինուս, ես մի կում առանց քեզ չեմ խմի, կլինուս։ Յա, այս վերջի հրաժեշտը կու տաք, հա։ Արի նստի, Մելո ջան։ Ձեր ջեղը ճիշտն է, կորցրել եք, այ տղա։ Մելո ջան, ջիգեր ջան, ես ու Համոն սխալ ենք իմացել, ապեր։ Սուսիկը հեռախոսով խոսում էր, ծնունդի մասին էր խոսում։ Մենք էլ իմացանք, որ իրա ծնունդն է, էլի, ու վազելով եկանք քեզ ասեցինք, Մելո ջան։ Արա բռնիկ ինձի խայտառակ երիկ, այ հոգնած։ Մի Սուսիկն է կմտածի, թե ես չգիտեմ իրա ծնունդը երբ է։ Կաս գնաս այ տղա, խայտառակ կենեք։ Սիկ կուզեիք, հա։ Մի օր զարկեմ գլուխներդ պատերին, լավ կենեմ։ Լավ էլի, Մելո ջան, ջիգեր ջան, մենք ինչ արել ենք, քո համար ենք արել։ Ելեք ռադ եղեք, աչքիս չերևաք։ Արա մյուս անգամ բանը կիմանաք, ճշտ եք նոր արեք, Գագո, թե չէ սատ կցնեմ, կեղնի սատկած կրակացիլ, դավայ, էլար։ Հարց չկա, Մելո։ Էլար։ Ինչ է, արա որ։ Դու ինչ պիտի եղնի, ծոյգանսի Սուսիկի ծնունդն է, էս է խառնվա իրար, նվեր, բան, էս կողմ, էն կողմ, թե գիտես։ Գնացել եմ, կսեմ, ի՞նչ է ծնունդ է, շաբաթը հետո է։ Խայտառակ եղանք։ Արդեն խառնվում ես։ Չէ, չեմ խառնվում։ Ռոզս աղջիկ է, իրան վատ չզգա, էլի։ Ինչ նորություն կա, պարոն գնդապետ։ Դե ինչ որ կա, դու գիտես։ Ես մի հատ լավ լուր եմ իմացել։ Այսինքն իմ համար լավ, ձեր համար վատ։ Էդ ինչ լուր ա, որ իմ համար վատ պետք է լինի։ Ես իմացել եմ, թե ով ա Ղազարյան ընկերներին ասել երկրորդ վաշտի անտառ գնալու մասին։ Գնում եմ զորամաս։ Ինչի՞։ Ինձ թվում է Սամոյին արդեն տեղափոխել են, առավոտից զանգում եմ, հեռախոսը անհասանելի է։ Լավ, Լեն ջան, իսկ մինչև այդ մեր գնալը, այսօր կարող ենք հանդիպել միտեղ, սուրճ խմենք, մոտիկից ծանոթանանք, չփենք տենց, էլի, հա։ Հա, իհարկե։ Ի, ուր է այս մերզավեցը։ Դուք ձեր արածից գոհ եք, լստեն այ։ Արա, ոչ մի ինչ արել ենք, քո համար ենք արել, ինչ ա եղել։ Ես սրանց դու ձեր համար լիքը բան եմ անել։ Լիքը մեր, մեզնով է հպարտ,